Բարև ձեզ։ Այս վերջերս ականջիս հասել է, որ մի խումբ արցախցիներ նեղացել են ինձնից իմ մի ինտերվյուից հետո, որտեղ որ ասել էի, որ թքել եմ են արցախցիների վրա, որոնք որ ընտրել են Արայիկ Հարությունյանին։ Առաջի հերթին ուզում եմ ասեմ, որ իշխանական թևը իհարկե ուզեցնես ներկայացնել, որ դա բոլոր արցախցիներն էր վերաբերվում, իհարկե դա սուտ է, կամ իրաց լեզվով ասած, դա լկտի սուտ է։ Երկրորդը, ուզում եմ ներողություն խնդրել, իսկ ես երբեք չեմ ամաչում ու չեմ նեղվում ներողություն խնդրելուց։ Այն մարդկանցից, ով որ ժամանակին ընտրել է, ինձ ասում են, որ դա մոտ 30,000 հոգի մարդ է եղել, եւ հիմա զղջում է դրա մասին եւ հասկացել է իրենց սխալը։ Այն մնացածներից ներողություն չեմ խնդրում։ Ուզում եք նեղացեք, չեք ուզում մի նեղացեք։ Արցախը այսքան տեղ է։ Դուք դուք չգիտեիք Արայիկ Հարությունյանն ով է։ Երբ որ ձեր մոտ կար Վիտալի Բալասանյանը, Վիտոն։ Դուք չգիտեիք, որ պատերազմից առաջ Արայիկ Հարությունյանը սաղ իր ունեցվածքը վաճառել է։ Հողերը, պլանտացիաները, հեկերը, չգիտեիք դրա մասին։ Իսկ ես գիտեմ, որ գիտեիք, լիքը մարդ գիտեր։ Պատերազմի ժամանակ Արայիկ Հարությունյանի նստատեղի վրա մի հատ սնարյադ չի ընկել։ Այդ ոչ միայն է Ռոբերտ Քոչարյանի ասածով եմ ասում, այդ ես իմ աչքերով եմ տեսել Ստեփանակերտում։ Այդ ոնց ալնում, որ տոճկը ույով կրակում են Ստեփանակերտի արվարձանների վրա, սմերջով կրակում են գենշտաբի վրա, ով ոչ մի հատ սնարյադ չի իգնում են հրապարակի վրա, որտեղ որ բոլոր պետական ատյաններն են գտնվում։ Էդը տենց ոնց ալնում, հարգելի արցախցիներ։ Ուզում եք ասեք, որ Արայիկ Հարությունյանը նիպրիչոմ, որ ինքը Նիկոլի հետ չի դավաճանել այդ պատերազմը, վաճառել Արցախը։ Դրա համար մի նեղացեք կամ ձև մի արեք, որ նեղանում եք։ Իմիջայլոց նույնն է ստեղ եմ ասում։ 800,000 հոգի Հայաստանում ընտրել են Նիկոլին։ Թքեմ ես իրանց վրա, ով որ մինչև հիմի ընտրել է ու իրա կողքնը։ Որովհետև այսօրվա օրով միայն բացարձակ դեգեներատը կամ բացարձակ ժեխը կար ասի, որ Նիկոլը, то есть դավաճանը, ազգային դավաճանը կարա մնա ի պաշտոնե։ Երեք Լևոն Տեր-Պետրոսյանը մի հատ շատ հետաքրքիր խոդ արեց։ Բրավո։ Պարոն Տեր-Պետրոսյան, իհարկե դուք երեք մեկ անգամ եւս ապացուցեցիք, որ դուք Հայաստանի քաղաքական դաշտում գիգանտ եք։ Հայտարարությունը, որ մեկը գարանտիա տվեք, թող Նիկոլը գնա իր ընտանիքի հետ։ Նակ ես ծիծաղելուց մեռնել եմ ու մինչև հիմա ծիծաղում եմ։ Ինձ հետաքրքիր է, էդ ով կարա գարանտիա տա։ Եվ երկրորդ հարցը, ինձ ինչու՞մ է գարանտիաները։ То есть հելնի ասի ես գարանտիա եմ տալիս։ Ուզում եք ես ասեմ։ Ես գարանտիա եմ տալիս, քանի կոպեկ արժի այդ գարանտիան։ Հետո գնա, չէ՞, պարոն Տեր-Պետրոսյան, չդատվի։ Չնայած ձեզ ասեմ, ակի մտածելուց հետո ես է դեմ չեմ, որ գնա։ Այն ամեն ինչից հետո, ինչ որ ինքը արել է, մենք այսպես ասած երջանիկ ծերություն, ոնց որ ասում են ռուսները, не грозит։ Էլ չեմ ասում այդքան այդ ընտանիքի մեջ այդ քրոնիկ այդ հիվանդությունները։ Իրա մոտ ալկոգոլիզմը, տղու մոտ նարկոմանիան,
կանանց մոտ այնտեղ բազում ինֆեկցիոն քրոնիկ հիվանդությունները այդքան խո այդ հենց այնպես չի անցնում։ Այդքան արագ կրիստալ ու անտիբիոտիկ օգտագործելը, այդ օրգանիզմի վրա գիտեք ինչ դավ կա, մաշացնում է տեղով։ Ուզում են թող գնան։ Ինձ ուրեմն երկու հարց էլ կհետաքրքրի։ Ուր։ Այդ ուր պետք է գնան էլի։ Ու ինչքանով։ Չեմ հիշում ով դասականներից ասել էր, մենք բոլորս ապրում ենք ապակյա տանը, ի նկատի ունենալով 21-րդ դարը, եւ խորհուրդ չէր տվել քարկոծել այդ տունը։ Նիկոլենց ընտանիքը քարկոծել է մեր հայրենիքը, ապակյա։ Էդ ուր պետք է գնան։ Թող գնան։ Իհարկե ցավոք սրտի ասել եմ արդեն, որ ազգը ճնշող փոքրամասնություն է կազմում, ու մենք ազգովի չկարացանք անենք Նիկոլին։ Դա շատ վատ է։ Շատ վատ է բնորոշում մեզ։ Բայց դա չի փոխում այս կինոյի ֆինալը, ասում եմ ձեզ իբրև դրամատուրգիայից հասկացող։ Ու դուք, պարոն Տեր-Պետրոսյան, շատ լավ գիտեք այդ ֆինալը։ Ու երեք, որ ասում եմ, хорошая попытка, зачет։ Լավն էր, բան չասեցի։ Մի թեմայի էլ անդրադառնամ, ուզում եմ ասեմ, այն մարդկանց, որոնք որ այս վերջերս մարախ են մտել, որտեղ ամբողջ հանրապետությունը զբաղված է Նիկոլով, ու գիտեն, թե իրանց մասին մոռացել են։ Ի նկատի ունեմ նախկին առողջապահության նախարար Արսեն Թորոսյանին եւ ներկա առողջապահության նախարար Սպուտնիկ 5-ին, որ վակցինան արբանյակից չի տարբերում։ Հասկանում եք, չէ՞ ուր ենք հասել։ Բայց այդ չմտածեք, որ իրանք բան են, մտավոր տկար են, այդ դրա համար է կատարվում, չէ։ Այդ երկար մտածելուց հետո որոշել եք AstraZeneca վակցինա առնեք, լուրջ եք ասում։ Թե գիտեք ենքան ենք զբաղված ըլնելու, օրինակ մեկը ես չեմ խոսալու այդ թեմայով։ Ուրեմն Եվրոպայի կեսը կագնացրել է վակցինացիան AstraZeneca-ով, դուք AstraZeneca եք առնում, են է ենքան, որ բնակչության 3%-ը կարանակ վակցինավորեք, դուք նատուրի մարդասպան եք։ Թե չեք լսել, որ AstraZeneca-ից կասկած կա, որ մարդկանց մոտ տրամբոզ է սկսվում։ Բացադրեմ, ով որ չգիտի տրամբոզն ինչ է, մահ, գարանտիրованный, փաստորեն։ Թե AstraZeneca-ն ավելի թանկ է, քան թե մնացածները։ Օրինակ Sputnik 5-ը ձեր վերսիայով, իսկ Sputnik V-ն, օրինակ, 3 անգամ։ Թե դա պատճառը։ Թե այն որ գավիով ձրի ձեզ տանում, կերցնում, խմցնում էին 5 աստղանը հյուրանոցներում, հիմի այդ ով որ ծախսել էր ձեր կրևետկա ուտելը, ասում է Ազիզ, ատրաբատիվայ, պետք է AstraZeneca առնես։ Պրոստե այդ AstraZeneca-ն ձեր ջեբից չեք առնում, այլ մեր փողերից եք առնում։ Արա փողերը լափում եք, արդեն հասկացել են, են դաժե ձեր ստառոնիկները հասկացել են, որ ուտում եք ու լափում եք, արա գոնե մարդ մի սպանեք։ 20 թվականին նրա պատճառով, որ հիվանդանոցների կեսը փակ եք պահի կովիդով հիվանդների մասին համար, եթե ոչ հարյուրավոր, տասնյակ մարդիկ են մահացել։ Ես չեմ մոռանալու այդ մինչև կյանքիս վերջը։ Ու դուք նստելու եք դրա համար։ Դուք մարդ եք սպան, ձեր սխալ որոշումներով։ Հիմա շարունակում եք, թե էլի դուք չեք մեղավոր ելնելու, AstraZeneca-ի արտադրողն է մեղավոր ելնելու։ Իսկ ով է այդ չստուգված թերի վակցինան կապելու մերոնց ջանին։
Էլի դուք մեղավոր չեք։ Գարա չափ ու սահման պտիլնի այդ փող ուտելու մեջ, մարդկանց կյանքի հաշվին եք փող աշխատում, արա։ Գոնե նենց արեք, ձեր քրեական գործում մարդասպանության ստացիաներ չլինի։ Հələ ինչ եք անում։ Տիկին նախարար, երիտասարդ կին եք, մեղք եք, ինչ եք անում։ Հասկացա հրամայել են, մարդ եք սպանելու։ Ուրեմն Ֆրանսիա, Նիդերլանդները, եթե չեմ սխալվում, Գերմանիան, կագնացնում են վակցինացիան, դուք առնում եք։ Դուք շարքային պոլիկլինիկայի թերապևտի չափ չկաք, հələ դուք տիկին նախարար, սկիք կրթություն չունեք։ Հələ մի հատ հետաքրքրվեք ինչ եք անում։ Յուրիստ եք, չէ՞։ Ճիշտն ասած, ես էլ եմ հոգնել ես մի տարվա մեջ կովիդով խոսալով, մեկը ում որ պետք է գլուխը ուտեիք կերակ, ինչ ուզեցաք արեցիք, ինչքան փող կա լափիկ, էլ չեմ ասում պատերազմը, հոգնանք արդեն խոսալուց, ինչքան դուք դավաճան ու տականք եք, հոգնանք։ Հիմա իմ կարծիքով շատերին հետաքրքրում է լավ, սրանք տականք են։ Մեկը եթալու են, դատվելու են, այդ պալուբոմը։ Էնե երեկվա Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունից հետո պատկերացնում եմ ինչ պանիկա ընկեց ձեր մոտ։ То есть Նիկոլին իր ընտանիքով փրկելու են, խոսքի մաքսիմում մի քանի հոգու էլ ձեռի հետ խնդրեն աղաչեն փրկեն, մնացածը մնալու եք ստեղ զալոժնիկ ու պատասխան տակ բոլորի համար։ Ես չգիտեմ, այս 4 ամսից ավել ձեզ ինչով են խաբե, որ այդ բանը չի կատարվելու։ Արդեն իմ կարծիքով երեկվանից հետո դուք էլ եք ջոգե, չէ՞ որ կատարվելու է։ Հա, կատարվելու է, ձև չկա։ Ձև չկա, հնարավոր բան չի։ Ընդ որում ձեզ ասեմ, կապ չունի ով ալնելու մյուս իշխանությունը։ Պրոստը կապ չունի։ Այդ որ դուք չեք ելնելու, այդ պարզ է արդեն։ Լավ, շատերին հետաքրքրում է մյուս իշխանությունը ինչ պետք է անի, որ այս վիճակից դուրս գանք։ Ես հասկանում եմ ինչի, որովհետև շատ այսպես ասած կուսակցություններ իրանց պահում են, չեն խոսում ընդհանրապես այդ թեմայով, ասում են դուք մեզ իշխանությունը տվեք, ամեն ինչ լավ կլինի, այդ դրանով մեզ արդեն չես խաբի, այդ ճիշտ է։ Կամ էլ այնպես ճառեր են, չեմ ասում կենացներ, սա мы за все хорошее против всего плохого, տես չի լինում այ ախպեր։ Թույլ տամ ես տկարս իմ մտքերը բանանեմ, ասեմ, իմ կարծիքով ինչա պետք անել։ Նայեք, այս ամեն ինչ ինչ-որ կատարվեց, հիմնական պատճառը դա հասարակական մտավոր դեգրադացիան է, դա փաստ է։ Այդ դեգրադացիան սկսվել է 90-ականներին, երբ որ մոտ 1 միլիոն պասիոնարիներ, ազգային էլիտա լքեց Հայաստանը։ Դա կոչվում է, դա բերեց բացասական սելեկցիայի։ То есть ընդհանուր հասարակության մակարդակ ասեք, կրթամակարդակ կապ չունի, ընդհանուր հասարակության մակարդակի իջեցմանը։ Դա փաստ է։ То есть այդ սկսվել է այնտեղ։ Հետո դա գնալով շարունակվեց, խորացավ ռուսական դպրոցները փակելով, խորացավ կրթական համակարգի անկումով, հետո արտասահմանից եկան այսպես ասած այդ ժամանակակից մոդաները, որը որ բերեց այդ սպառողական հասարակությունը, то есть երբ որ մարդուն հետաքրքրում է ինչ հեռախոս է ինքը ունենալու, ոչ թե ինչ գիրք է ինքը կարդացի։ То есть աղջիկ տղա որ ծանոթանում են, նայում են ով ինչ հեռախոս ունի, հա, ով ինչ մեքենա է քշում տղեկի բան, քանց թե ով ինչ գիրքա կարդացե։ Այդ ի նկատի ունեմ։ Ասենք, որ ազգային կուրք դարել է Քիմ Քարդաշյանը։ Ոչ թե
գիտնականներից ու մասեմ Վիկտոր Համբարձումյանը։ Մի կարակ ասեք լավ ինչս գլուխ ցավացնում, կարող է ձեր վաղ տես չէր։ Կար մեր ժամանակ այդ բանը, այդ երևույթները կային, բայց իհարկե այդ աշճան չէր, որովհետև աշխարհը այդքան սպառողական հասարակության չէր անցել։ Լավ, ինչ անել։ Շատեր ասում են կրթել է պետք։ Այդ ո՞նց է կրթելու։ Ուրեմն ձեզ ասեմ, այսօրվա ժեխը մարդը 3-ից 5 հատ դիպլոմ ունի։ Սենց գունավոր կարդունի կտոր, որտեղ գրածա, որ իրանք մարքետոլոգ են, հոգեբան են, PR մասնագետ են, այդ չորուցամը, ես ինչ ասես գրածա։ Ինչ ջուրի մասնագիտություն ասես գրածա։ Հետները խոսում ես, քունը տանում է, թեմա չկա խոսալու։ Մի երկու բան, ինչ որ սենց ֆորմալ, էլի օղորմացի Կարեն Վարդանյանի ականջը կանչի, ֆորմալ գիտելիքներով մարդիկ են։ Այսօրվա սաղ կառավարությունը, այդ անդաստիրակ տականք, ֆորմալ գիտելիքներով լի մարդիկ են։ Նայեք, ոչ թե կրթել է պետք, այլ դաստիրակել է պետք։ Այդ սկզբունքորեն տարբեր բաներ են։ Ուրեմն այն գիտելիքները, այն կրթությունը, որ այսօր կա Google-ում, ոչ մի մարդ, ոչ մի դասախոս չի կարող ունենալ։ Դուք եթե ինձ այսօր ինչ-որ ինֆորմացիա է պետք, կրթության մասին է խոսքը։ Ես կարող եմ ստանալ Google-ից, սոցցանցերից, նո հիմնականում Google-ից, լուբոյ պայսկավիկով։ Դուք այդ ո՞նց է կրթելու այդ մարդուն։ Էնա նստած են։ Անգլերեն գիտեն, ռուսերեն գիտեն Ալենը Սիմոնյան։ Ինչ որ գիտելիքներ գիտեն, հա, coffee break-ը դաժե գիտեն ինչա։ Որ պետք է կոֆե խմեն այդ վաղտ։ Բայց ոչ գիտեն հայրենիքն ինչա։ Ոչ գիտեն ազգն ինչա։ Ոչ գիտեն պատիվն ինչա։ Ոչ գիտեն արժանապատվությունն ինչա։ Ոչ գիտեն կին ու տղամարդի տարբերությունը, ես համասեռամոլների նկատի չունեմ։ Ի նկատի ունեմ կնոջ եւ տղամարդու հարաբերությունները, իրանց տարբերությունը եւ հավասարությունը։ Կին ու տղամարդը նույնը չեն կարա լինեն։ Դաստիրակել է պետք։ Ոնց դաստիրակել։ Ես շատ լավ հասկանում եմ իմ կարծիքով, ով է նայում այս վիդեոները, որ ես զապիս եմ անում։ Նո պարզ են, ժեխերը են պողակի բան, այդ նայում են, որ հետո քֆուր քյաֆար գրեն, մեռա ասելով, դուք ինչ չեք կարարա վիրավորեք։ Ինձ վիրավորելու համար գիտեք ինչ ձև մարդ պետք է լինեք։ Դե վիրավորել է տարվեստ է։ Դրա համար իմ մոտ ստացվում է ձեզ վիրավորել, իսկ ձեր մոտ չի ստացվում ինձ վիրավորել։ Հասկացաք մեր տարբերությունը։ Մարդիկ, որոնք որ իմ, այսպես ասած, համախոհներն են, իրանք էլ ինչ որ նոր բան չեն քաղում իրանց համար, իրանք էլ գիտեն։ Շատ կարևոր է, որ իմ համար շատ կարևոր են այն մարդիկ, որոնց համար որ ես կարամ նորություն ասեմ, ու այդ մարդիկ իրանք հիմնականում պասիոնար են, то есть այդ մարդիկ opinion leader են, իրանց այդ ավտորիտետնի մարդիկ են, իրանց կարծիքը կարևոր է, կապ չունի 2, 5, 10 հոգու համար։ Այդ մարդիկ, որոնք որ կարող է դաժե ակտիվ քաղաքական կյանքով չեն ապրում կամ հասարակական, բայց շատ կարևոր է, որ իրանց կողքը, այն ինչ որ իրանք հասկացել են, իրանք տարածեն։ Օրինակ, մենք այսօր SSA-ով, որտեղից որ մենք խոսում ենք, ես խոսում եմ, նոր բան ենք սկսել, կարող է ծիծաղելի թվա առաջի հայացքից, մենք սկսել ենք կոնկուրսներ անցկացնել, որոնց հաղթողը կստանա գիրք, բայց այդ են գրքերն է, որ մենք ենք ընտրել, այդ են գրքերն է, որ մեր կարծիքով ամեն մի նորմալ, դաստիրակված, խելացի, արժանապատիվ մարդ պետք է կարդացած լինի։ Շատ հայտնի մի հատ հոգեբան գիտնական
Աշուտուղեղի մասնագետ, չեմ հիշում ազգանունը, հանճարեղ ֆրազեր ասել էր մենք այն ենք, ինչ գիրք որ կարդում ենք, ինչ ֆիլմ որ նայում ենք, ինչ երաժշտություն որ լսում ենք։ Դա շատ կարևոր է։ Այ դա դաստիարակությունը։ Իսկ բացի նրանից որ մարդը իր ընտանիքում ստանա դաստիարակություն, դե այդ տուն բախտը ոնց որ բերեց։ Բացի նրանից որ մարդը լավ դպրոց գնա, էդ էլ ում բախտը ոնց որ բերեց, պապան փող ունի, թե չէ որ տա ձեզ քվանտ կամ այբ կամ չէ։ Շատ կարևորը ինչ գիրք է կարդում երիտասարդը կամ երեխեն։ Շատ կարևորը կապ չունի քանի տարեկան եք, որ տարեկանից եք դուք սկսում կարդալ։ Ես գիրքի նկատի չունեմ Ռաֆու Սամվելը կամ Շիրվանզադեի քաոսը։ Ի նկատի ունեմ այդ հասկացա որ կարդացել եք, դժվար ձեզ ինչ որ թազաբան տված ելն էլի։ Ի նկատի ունեմ համաշխարհային գրականությունը։ Ես համոզված եմ, որ 1, 2, 3 լավ գիրքը, արտակարգ ֆիլմը եւ Մոցարտը օրինակ կամ Բախը կարա մարդ փոխի։ Կարա մարդու ներքին աշխարհը փոխի։ Այ դա դաստիարակությունը։ Ուրեմն այս նոր Հայաստանում կամ պետք չի սպասել, որ իշխանափոխություն լինի։ Ամեն մեկս մեր տեղում պետք է մեր կողքը տարածենք այդ դաստիարակությունը կամ մշակույթ ասեք, ոնց որ չգիտեմ անունը ինչ դնել։ Այ այդ բարի, այ այդ արևի լույսերը։ Այդ մշակույթային, այդ մարդկության հազարավոր տարիներում ստեղծած այդ մտքերը, այդ գաղափարները տարածել ձեր կողքը կապ չունի մի հոգու վրա թեկուս ոնց ուզում եք համոզեք ինչ ուզում եք ասեք ուզում եք ստիպեք ուզում եք ծեծեք բայց թող նստի ու ռեմարկ կարդա կամ Մարկես կամ Դաստայևսկի կամ Գյուգո թող կարդա պետք է կարդա այդ կփոխի իրան ապագայում նոր իշխանությունները որ գան ամբողջ ԶԼՄ-ները, կրթական սիստեմը, թատրոնները, կինոները պետք է լծվեն այդ խնդիրը լուծելուն։ Կրթության չէ, դաստիարակության։ Բուհերը կարան տան, դա գիտելիքը չեն կարա տան, դեռ ասում եմ, այն գիտելիքները որ կա Google-ում ոչ ոք չունի։ Իրանք պետք է տան ուղղություն գիտելիքների։ Իսկ այս մնացածը պետք է տան դաստիարակություն։ Եթե գիրքը, սերիալը, կինոն, թատրոնը չի դաստիարակում մարդուն, ուրեմն ինքը պետք չի։ Ուրիշ հարց է, որ այդ պետք է լավ անել։ Այդ մեկ գաղափար։ Քանի ինչքան ժամանակ է, հա, կարդում եմ, որ վիդիտիլի մենք չունենք ազգային իդեա։ Դրա հետ է համաձայն չեմ, կամ այո, չունենք, առաջարկեմ։ Ես առաջարկում եմ իբրև ազգային իդեա, պետականություն։ Պետություն չէ, պետականություն։ Այդ պետականության գաղափարի մեջ ինքը գլոբալ գաղափար է։ Հայ ազգը ինչ որ անում է, նշանակություն չունի, դա հայաստանցի է, չգիտեմ, Ռուսաստանի հայ է, թե Թիֆլիսի հայ է, Բաքվի հայ է, Լոս Անջելեսի հայ է, ինչ որ ինքը անում է, ինքը պետք է անի պետականությունը ամրապնդելու համար։ Չի լինի մեր պետականությունը, չի լինի մեր ազգը։ Կդառնանք ասորիների պես։ Մաքսիմում իրար հարսանիքների հավաքվենք ու 3 հոգի, որոնք որ գիտեն, կպարեն մեր ազգային պարը։ Ու վերջ։ Պետք է ամրապնդել պետականությունը, տնտեսությունը, մշակույթը, բանակը, քաղաքականությունը, պետք է լինի այսօր նայում ես բոլոր բաները, կուսակցությունների բան, ազգակենտրոն, պետք է լինեն պետականակենտրոն։ Պետությունը պետք է լինի համար 1։
Այդ իմաստով սփյուռքը մեծ դեր ունի, չհամարցակվեք։ Սփյուռքը կարա ինչ որ անում է, ինչ որ մտածում է անի, ինչ որ պլանավորելու է անի։ Պետք է ամրապնդի պետականությունը։ Եթե չի ամրապնդում, ուրեմն պետք չի անել։ Դա չի նշանակում, որ սփյուռքին էլի պետքա կթել, թույլ չտալ ստեղ ընտրել, թույլ չտալ մասնակցել Հայաստանի պետականությունը, պետականաշինության մեջ։ Սփյուռքը էդ են մեր ուժն է, այն ռեզերվն է, որը որ մենք ունենք։ Ադրբեջանցիները ունեն նավթ, մենք ունենք սփյուռք, մարդ։ Ինչ որ կատարվում է Հայաստանում, պետք է ամրապնդի պետությունը։ Ու այդ իմաստով ես համաձայն եմ, ամենամեծ արժեքը երևի մարդկային կյանքը չի։ Ամենամեծ արժեքը դա մեր պետականությունն է։ Այդ որ ժաման լոզունգ կար, ազատություն կամ մահ, մեր մոտ պետք է լինի պետականություն կամ մահ, դա տենց ալնելու։ Ես շատերին կամ բոլորին առաջարկում եմ այսօրվանից թարգել միայն քննադատել սրանց, ինչ խոսք կար ասել ենք, ինչ քֆուր կար տվել ենք, հերիքա, էլի իմաստ չկար, ունակ ես էլ բառ չունեմ իրանց ասելու, պրծել այն բառապաշարը։ Եկեք սկսենք մտածել, ինչա պետք անել, որ վաղվա օրը գա, ու վաղվա օրը չլինի ընենց ոնց որ մեր այսօրվա օրն է։ Ես կաշխատեմ ըստ սիտուացիայի, որ մենք ավելի շուտ սենց վիդեո հանդիպենք։ Ստեսություն ձեզ։